Ողջույն, սիրելի ընկերներ, ես Տելլա Սարուխանյանն եմ, ներկայացնում եմ Հայ գյուղը։ Այժմ ես գտնվում եմ Լոռու մարզի Ակներ գյուղում, որտեղ եկել եմ առաջին անգամ։ Բայց մինչ ձեզ տարածքին և տան տերերին ծանոթացնելը, պիտի պատմեմ նախապատմությունը, որպեսզի պատկերացնեք, ինչպես եմ հայտնվել այստեղ և ինչպես եմ փորձում արձագանքել յուրաքանչյուրի կանչին իմ հնարավորությունների և ժամանակի մեջ տեղավորվելու արդյունքում։ Արդեն մեկ տարուց ավել է Գագիկի հետ Facebook-յան ընկերներ ենք և նա ընդհատգրում և հրավիրում է Ակներ գյուղ, Լոռու մարզի, որը Սանահինի հաջորդող գյուղն է և այս ճանապարհի վերջին գյուղը։ Եվ ամեն անգամ չի ստացվում, այսօր էլ երբ որ մենք Սանահինում էինք և Մոսինյանների հյուրն էինք, Գագիկը կրկին գրեց և ասաց, որ ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա է գտնվում իր դրախտը, որտեղից նա չի պատրաստվում հեռանալ, որտեղ իր հայրական տունն է և որը նա դարձրել է հյուրատուն։ Իրականում այսպիսի գյուղեր չեն գալիս հեռավորության պատճառով, կտրված լինելու պատճառով, բայց պետք է հաշվի առնենք մի փաստ, որ այստեղի ավելի մաքուր, ավելի ձեռք չտված բնություն, այսպես ասեմ, ավելի կանչող է և համ շրջեմ, որպեսզի պատկերացնեք ես որտեղ եմ գտնվում։ Ու կարծում եմ միակ տարբերակը այսպիսի գյուղերի վրա ուշադրություն գրավելու, դա ավելի շատ լայվեր անելն է, ավելի շատ համացանցով պատմելն է, որովհետև այսօր համացանցը տալիս է հնարավորություն մեր մասին պատմել և մարդը, որտեղ ապրում է, որտեղ երջանիկ է, որտեղ կայանում է, հենց դա է իր աշխարհի կենտրոնը։ Ընտանիքը գյուղից չի հեռացել և որոշել է իր բիզնեսը սկսել։ Ես կարծում եմ տարբեր նաև հոլովակներ դիտելով, մոտիվացվելով և ինչպես տանտերն է ասում Գագիկը, ում հետ էսա ձեզ կծանոթացնեմ, առաջին է ինձ է գրել հյուրանոցը բացելուն պես։ Հիմա գյուղական տուրիզմի մասին ավելի ուշ մոտորերս փորձելու եմ մանրամասն մասնագիտական դասընթաց անցկացնել, բայց անդրադառնալով Գագիկին ուզում եմ ասեմ ամեն մեկը, հիմա ես մեկնաբանություններում ուղիղ եթերից հետո նաև հյուրատան էջը կդնեմ, ամեն մեկը ձեր մոտ ֆիքսեք և հիշեք, որ գյուղական զբոսաշրջությունը դա ամռան 3 ամիսը չէ, գյուղական զբոսաշրջությունը պիտի աշխատի տարին 12 ամիս, որովհետև գյուղացին գյուղում ապրում է հենց 12 ամիս և նույնը քաղաքի բարեկամներին եմ միշտ ասում, մեր գյուղի բարեկամները 3 ամիս չեն ապրում, այլ 12-ի հիշեք նրանց միայն ամառվա արձակուրդների օրերին։ Հիմա ես մոտենամ Գագիկին, բարևեմ, որ այսպես մենախոսություն չլինի, ուղղակի այնքան ոգևորված եմ, հիացած եմ, չեմ ափսոսում, որ եկել եմ, ու քանի որ շատ հաճախ չի ստացվում գնալ հրավերներով, այս մեկը ուղղակի այսպես ստացվեց և ուրախ եմ, որ կարողացանք տեղավորվել մեր պիտի գնանք Մոսինյանների երեխաներին մերոնից անելու և ազատ ժամը օգտագործեցինք։ Գագիկ ջան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, մենք ուղիղ եթերում ենք, դուք հիմա տուր արեք, ոնց որ հյուրեր են եկել և ներկայացնում եք, ասենք գիշերակացով, մարդ ա եկել, համոզեք, որ մնամ։ Ուրեմն Ստելա ջան, նախ և առաջ շատ հաճելի, շատ ուրախ եմ, երկար սպասված հանդիպում էր սա, շատ ուրախ եմ, շատ հաճելի որ դուք ժամանակ կտակ մեզ մոտ եկակ, ինչ ասեմ, գյուղում ապրում ենք… Ոնց որոշեցիք, որ պետք է հյուրատուն սարքի։ Ճիշտն ասած, մի քանի անգամ գնում էի Ռուսաստան, դրսի արտերկրյա աշխատանքի բան, շուտ էլ եմ խոսքի գործեր ունեցել այստեղ, հետո վերջում որոշեցի, որ ավելի լավ արդեն տեղում ինչ-որ բան ունենք, ու զգում ենք, որ արդեն տուրիզմը շարժ կա, գյուղում էլ որոշեցի, որ ինչ-որ բան իմ ուժերով ձեռնարկեմ իմ հնարավորության սահմաններում։ Ну, կտեսնեք, ինչքան կարողացել եմ։ Սա ձեր հայրական տունն է։ Իմ հայրական տունն է, այո, իմ հայրական տունն է, ես իմ հոր փոքր զավակն եմ, 5 երեխա ունեցի հայրս, ես փոքրն եմ։ Ես իմ հայրական օջախը ուզում եմ ծխացնեմ միշտ ու աշխատում եմ, որ ինչքան հնարավոր է մարդկանց ոչ թե խափեմ կամ ձևերով հրավիրեմ, այլ իսրտեգան ու մարդիկ կան գող գնան ու ես հաստատ գիտեմ, որ իմ հյուրերը ովքեր որ եկել, ահագին եկել են։ Թե Հայաստանից, թե դրսից, ով էլ ես պահատեսնի, հաստատ լայֆ էլ կդնի,
Մի՛ադավ կոմենտել կգրի, քանի որ պարքաստու դեռ մենք դեռ հյուր չենք ունեցել, որ դժգոհ գնացել են մեզանից։ Մենք մեկնաբանություններում կտեղադրենք հյուրատան էջը եւ ովքեր կցանկանան համեցեք այս դրախտը վայելելու, որովհետեւ տեսնելա պետք է, իսկ այսա ցույց տվեցի զուգահեռ ունեմ ազնվամորու։ Այսա վերջում քիչնենք այգին գնանք, հիմա գնանք տունը նայենք։ Խնդրեմ համեցեք գնանք, որ ես այսօր մնամ ձեր հյուրատանը։ Հիմա ի՞նչ եք առաջարկում։ Միացեք հյուրատան այս համարն էլ նկարեմ մի րոպե։ Հա, այս հիմա ստեր ճանապարհին պիտի կպցնեմ, էլի։ Շատ լավ, արդեն մենք ունենք ցուցանակ։ Տեսեք, սա մանր քայլեր են, որոնք որ մանրուկ չեն, փոքր քայլեր են, բայց մանրուկ չեն, եւ ամեն մեկի հաջողության պատմությունը լսելիս դուք կարող եք վերցնել ինչ որ գործիքներ գիրառել։ Հիշեք, որ գյուղական զբոսաշրջության դաշտը բաց է Հայաստանում, քայլ արեք, ռիսկ արեք, այն որ ասма ու ճանապարհը ինքը կերևա արդեն ձեր քայլերից հետո։ Ձեր տունը հենց ձեր բիզնես կենտրոնն է եւ ինչպես միշտ ասում եմ, գյուղում պարտադիր չի որ լինի աշխատատեղ, որովհետեւ գյուղացու աշխատատեղը տունը, բիզնես կենտրոնը կարող է դառնալ հենց իր տունը։ Պարզապես շատ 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 աշխատասիրություն եւ նվիրում է պետք։ Սա պատմական պատմական աթոռիկն է, այն կայանը։ Իքչես կոմեդի ու կայանը դրավ։ Ահա։ Այստեղ առավոտյան կարող եք ասել, առավոտյան կարելի է առնանալ եւ սուրճ, ահա։ Հեն այն էլ կայան բերտն է։ Ինչ կայան բերտի մասին կպատմեք, ինձ պատմեցիք, բայց ուղիղ եթերով։ Ուրեմն կայան բերտը պատմական հին շատ հին պատմություն ունի։ Մենք մեր գյուղից ունենք Սուրեն Մուրադյան մանկագիր, որը շատ դավ ներկայացրել է։ Իր ներկայացած զուգահեռ կարող եմ ես ինձ մի փոքր պատմեմ, որ ժամանակին սելջուկները որ հարցակվել են սանային հաղպատ ակներ գյուղերը, ու սանայինը չէ, բայց հաղպատ ակները հաստատ պատսպարվել են Կայանբերդում, ու որ չեն կարողացել Կայանբերդը գրավել։ Դե դես կոմեկի ֆոնս է ստեղը ջան։ Իս ծառի վրա նայեք, հինա։ Թմբի վրա։ Լավ, ես ինձ մոտիկացնեմ, դեսնա, չէ։ Կարեն ջան, չեք տեսնում։ Դու էլ չես տեսնում։ Այս ստորի բրոֆեսի նայեք դամ, հինա։ Տեսա։ Այն շինություն է ինքը։ Չէ, այս շինությունը չէ, այս կոմ, այս կոմ։ Այն մեծ ծառը այս կոմից նայեք, Ստելա ջան։ Այ, դես բանեմ, ես բրեմ բանեմ։ Այ ես ասել եմ։ Հասկացա, վերջ էս։ Հա։ Դինը, հա։ Հասկացա, հիմա տեսա։ Թե չէ մինչև չտեսնեի։ Ես ցանի շուտ։ Որ ես կող այստեղ սլավ պարսկեր եմ ասել, ես նայի։ Այս ցանը խանգարում։ Եվ վերթը ինչ դերա կատարել, շարունակեք պատմել։ Ես երկու գյուղերի ժողովուրդը պատասխանել են այնտեղ եւ որ չեն կարողացել վերթը գրավել, որոշել են ջուրը կտրեն, որպեսզի ժողովրդին ծնկի բերեն։ Հա։ Եվ այդ ժամանակահատվածում սկսել են ջրի ակը որոնել, եւ ջրի ակը այս մեր ակներգյուղի վերևի մասում է եղել, ու գնացել են, ոչ մի այնտեղ էլ տեսել են, որ մի հատքին կժով ջուր ա բերում, իրան հետևել են ու ոչ մի ակը գցել են, ակը փակել են, ու դրա համար կոչվել է որնա ներգյուղը, նաեւ ցիլիկամրամին եւ բերթուղունի չէ, այդպես մեր գյուղը կոչվել է որնա, որնե ակը այդ իմաստով որնա։ Հետո 60-ական թվականներին ձևափոխվել է կոչվել է ակներ, չերի ակներ այդ իմաստով։ Գիտենք, որ մի հատ ակներ Գորիսի կողմը կա, էլի շատ լավ, մենք մեր դարավոր պատմությունը կանք, եղել ենք պիտի։ Այս դիմացը մեր աթորիկն է, այս մեծ աթորիկն է, այն փոքր աթորիկն է։ Ահա։ Այս սանահինն է, վանական համալիրի գմբեթը երևում է, հաղպատն է, հաղպատի վանական համալիրի գմբեթը երևում է, լալվարսանն է, այսպիսի տեսարան։ Ահա, այստեղ սրճեցին առավոտը, հետո հələ տարիք տեսնեմ որտեղ ենք ճնել։ Ուրեմն մեր մի սենյակը սա է, հա։ Ահա։ Իրա կոմունալ հարմարություններով։ Սա պիտի նկարեմ, որ մարդիկ պլանավորելուց տեսնեն, որ ինչ կոկիկ, մաքուր գյուղական զբոսաշրջությունը զարգացնելու համար մեզ պարզապես անհրաժեշտ է մաքուր սանհանգույց, մաքուր սենյակներ, համեղ սնունդ։ Ձեր տունը կարող է ճոխ վերանորոգված չլինել, չլինի, չնայած Գագիկի հյուրատունը վերանորոգված է շատ ուրիշ։ Ես բարդ պետի բան չեմ այստեղ ջան։
Սա մյուս սենյակն է, էլի ասան հանգույցով, Ստելա ջան, մանկական ուրոցով։ Ահա։ Խնդրեմ, ես էլ նույն իր ասան հանգույցով։ Այսինքն կարող են նաև կոլեկտիվներով, ընտանիքներով, հա։ Ստելա ջան, ես էլ մեծ սենյակ է, այստեղ պետք է լեժանկեքել ենք բացում։ Այստեղ հիմա ես արդեն սարքել եմ, որպեսզի սերասեն բաղնիկ զուգահեռ դուռ բացեմ։ Հասկացա։ Ստելա ջան, այստեղ Կարեն ջան, հեսա։ Այդպես դուռ եմ բացել, այս արդեն հարևանի տունն է, հա։ Այդ մեր հարևանուհին է, տարիքով մեծ։ Ռուսաստան իր երեխեքի մոտ է նոր եկել։ Սուրբութն են ապրում իր երեխաները։ Չէ՞ Ստելա ջան, գյուղերը շրջափակված է այս անտարբան անտարներով, շատ ընդի անտարներ ունենք, լավ ընդի սարեր ունենք Ստելա ջան։ Այսինքն ձեր զբոսաշրջիկները որ կան, նաև կարող եք արշավական քարտեզ հա դրամատել իրենք, արեմենք, հա։ Ես դաժե ուղեցել եմ տալել եմ մեր սարերման եմ դրել, դաժե Եղավ 3 սենյակ, հա։ Առայժմ 3 իսկ։ Հետո էլի կան էս ասույց։ Այսինքն սա սա կուխնյան է։ 10-15 հոգի տեղավորում եք։ 14 տեղ մենակ առանց խոսքի դա բանից են լեժանկայ, բայց լեժանկով բանում չէ մի 18 հոգի կարող։ Ահա, հենց էս դիվանն էլ։ Էս դիվանն էլ, հա։ Էս էլ կուխնյան է, Ստելա ջան։ Տեսեք։ Ես հիացած եմ, ես սովին ձերքով եմ արել, Ստելա ջան, ես վարպետի գոկումենակ տվել եմ իմ բաղնիկ զուգահեռների համար, կաֆելի, այն էլ ընկերական։ Եվ նորից պիտի ասեմ, որ մեզ անհրաժեշտ է մտքի հեղափոխություն, որ յուրաքանչյուրիս գլխում կա գաղափար, որի վրա պետք է աշխատել։ Ստելա ջան, ես էլ եմ իրենը բաղնիկ զուգահեռներ, կիսատաշինարությունը։ Այս գագիկը ձեզ վար օրինակ, ես հիացած եմ, բարդ եմ, ուրախ եմ, շնորհակալ եմ։ Ահա։ Քանի կիլոմետր է Երևանից ակները։ Մի 170, այնտեղ 2 կիլոմետր է սկսում։ Այս մի սենյակը վերանորոգման շրջանում է, էլի լամինատով բանով, սաղբերել է մապոյով բանով, եւ մի ամենաշատը մի շաբաթից պատրաստել է, մի հատ մեկ երկտեղանոց կրավատի տեղը, որ մի զույգ մնա։ Իսկ զմերը ջերուցումը ո՞նց է արվում։ Ունեմ, սա ունեմ, այնտեղ քաշած ունեմ, Ստելա ջան։ Այստեղ չեմ ես արդյունքի դեր մնում եմ, որ միացնեմ։ Չէ, ուղղակի հարցրեցի, որովհետև այսքան ծախսը անելը միայն ամառվա համար անիրատեսական է, այսինքն դուք պիտի 12 ամիս անթատ աշխատեք։ Հասկացա Ստելա ջան, ես էլ կառուցում եմ 2 սենյակի համար արդեն, այստեղ հարմարություն սենքան չի երիկում, որ առանձին առանձին սարք տեղ չունեն։ Հա, պատրեք, գնանք այգին նայենք։ Ես գնանք, գնանք մեծ հաճույքով։ Միջայլոց էստեղ էլ ունեմ, էլի բաղնիկ զուգարան, Ստելա ջան, ես զուգարանն է լվացքի մեքենայով բանով դրացա։ Շատ լավ։ Ես էլ բաղնիկ աստեղ էլի լվացարանով։ Ծովն ա պակասում, լրի Վրաստանի իրատուններ։ Բայց մենք սուրբ չխմեցի։ Կխմենք, կխմենք։ Հա, մի հատ այգին էլ նայենք Մալինային, որ եզրափակ եմ ուղիղ եթերը։ Եվ այստեղ ժպտում է դեղինս։ Երեխեքին էլ ասեք գան Մալինա դուտեն, հասած Մալինա։ Գագով չէ, գագով։ Հա։ Ես մեր քավին մի քիչ որ սեղանի դնում։ Ովքեր ուշ միացան մեր ուղիղ եթերին, խնդրում եմ ամենասկզբից եթերը նայեք եւ յուրաքանչյուրիս աջակցությունը շատ կարեւոր է։ Բարի գործ անելը, բարի գործությունը դա ոչ միայն ֆինանսական աջակցությունն է, այլ կամենալը, պարզապես ժպտալը, բարին կամենալը, եւ ես խնդրում եմ, որ դուք կիսվեք այս ուղիղ եթերով, որպեսզի
շատ մարդ իմանա նախ ակներ գյուղի մասին եւ հետո Գագիկի հյուրատան մասին, որը կոչվում է Գալա։ Գալա։ Գալա հյուրատուն, դուք կարող եք փնտրել համացանցով եւ ես այս ուղիղ եթերի վերջում նույնպես կտեղադրեմ edge-ը, որպեսզի գրեք edge-ին, պլանավորեք ձեր ամառային հանգիստը եւ զբոսաշրջիկ ասելով պետք չի, որ մենք ընկալենք պարզապես արտասահմանից կամ Ռուսաստանի Դաշնությունից եկած մարդը, զբոսաշրջիկը մենք ենք մեր երկրում, որովհետեւ մենք պետք է սովորենք վերջի վերջո մարզից մարզ բարեկամություն անել, իրար ճանաչել եւ որը կնպաստի նաեւ մեր հայրենասիրությունը էլ ավելի ուժեղացնել, ինչպես ասում եմ, այս գորտեր են այս քանլիկը, թե մորեխ։ Մորեխներ են։ Մենք մեր ներսում իրար չենք ճանաչում, հեսա կներկացնեք, մի հատ վերջացնեմ։ Մենք մեր ներսում իրար չենք ճանաչում եւ մարզերով բարեկամություն չենք անում։ Եվ կարծում եմ, որ գումարը չի խնդիրը, այլ մտածելակերպը եւ ցանկությունը։ Հիմա ես նորից խոսքը տամ Գագիկին, բայց պետք է Մալինան ուտեմ։ Սա կլինի ոչ մի դեղորեք չկա Ստելաջան, զուտ մաքուր։ Բայ գիտեք, խի եմ եկել, ու անվճար չեմ եկել, Մալինա եմ եկել ուտեմ։ Ի միջայլոց շատ հաճախ լսում եմ, որ ասում են Ստելան, որ գնում է հասնում գյուղեր, ու անվճար չի գնում, ընկերներ, այսպես էլ հենց ուղիղ եթերով ասեմ, ընկերոջս վկայությամբ ես միշտ այս 12 տարի այս ոլորտում եմ եւ երբեք չի կարող որևէ մի ընկեր, ֆերմեր, գյուղացի ասել, որ անգամ 10 դրամ Ստելային վճարել են որևէ մի տնտեսություն ներկայացնելիս, որովհետև դա իմ սկզբունքներից դուրս է եւ դա է հենց իմ ծառայության նպատակն ու գաղափարը։ Բայց Մալինա ուտում եմ։ Այս դուք եք մշակում։ Այո, Ստելաջան, ես ու կինս ենք մշակում։ Այն բակերը տեսնում ես, այնտեղից կաթիլայինը քաշած, կաթիլային բան ցանցով սա ռոկումը կատարում եմ, Ստելաջան։ Իսկ վաճառքը ո՞նց եք իրականացում։ Տեղում, հենց տեղում մեր կլենտը չի պակասում, փարկաստու։ Այնպես չի, որ խնդիր ունենք իրականացման։ Դաժե այնպես պատահում է, որ չենք էլ հասցնում խոսքի ցանկացողներին բոլորին հասցնենք։ Այսպես Ստելաջան, այս մարգերն են։ Ինքնուրույն է կարել սենց այս շպալերային համակարգով, կաթիլայինով։ Այս կաթիլայինի բաներն են, շլանգներն են, Ստելաջան, սենց գնում են, սենց գլավնին իջնում է։ Ու միացած են կաթիլայինին։ Իսկ զբոսաշրջիկների սննդի մասին մոռացա հարցնեմ, ո՞նց է կազմակերպում։ Այսինքն կարող են վճարել նաև սննդի համար, նախաճաշ, ճաշ, ընթրիկ։ Նախաճաշը հիմնականում ներառված է գումարի մեջ, իսկ ճաշ, ընթրիկ արդեն ըստ ցանկության։ Լրացուցիչ շատ լավ։ Մարդիկ ինչպես, հա, լրացուցիչ ինչպես ցանկանում են։ Մի կիլո կերա, ոչինչ։ Արխային Ստելաջան, արդեն կերածից վնաս չկա։ Այսինքն ցանկացած հյուրի կերածից վնաս չկա, ու մենք ի միջայլոց ամեն առավոտ հյուրը երբ արթնանում է, մալին են քաղաք սեղանին դրածալ։ Ուղղակի դե պատահում է, որ սեզոնը չի դում, դե մենք միավոր չենք արդեն։ Իսկ երբ մալին են կա ստեղ, ուրեմն սեղանին կա հյուրը։ Ինչ հավաքեմ, որ վերևն է դիվասին ժողովրդին քիչ։ Քանի չի նայում, ես էլ ուտեմ։ Ստելաջան, դա շարքի մեջ մտնես, քաղաք։ Այս էլ ամբուժ մոշա, Ստելաջան, դե արդեն ուղղակի ցոգոլի մեջ, հա։ Ես դա մշակման կարիք ունի, էլի չեմ հասցրել, բայց զանից էլ շատ գոհ եմ։ Շատ լավ։ Որ սորտն է, տեսակյանը գիտեք։ Չէ, տեսակյանը չգիտեմ, ազնվամորին գիտեմ, որ ունեմ Կարալևսկի, մեկ էլ մի հատ էլ կար, չեմ հիշում։ Ունեմ միջարդ նաև դեղին սորտ, Մարինա, բայց քիչ է։ Ոչինչ, դեղին է ավելի շատ։ Տեսքն է, էսթետիկ, թե չէ, համեղը կարմիր է, հա, կարմիր է համեղը։ Սիրելի ընկերներ, ես գտնվում եմ Լոռու մարզի ակներ գյուղում, եկել եմ իմ Facebook-յան ընկեր Գագիկի հրավերով, ով իր ամբողջ կյանքի աշխատանքն ու ռեսուրսները
Nere drel yev ir hayrakan tuna tantsukhe pahelu hamar tuna dartsrel e hyratun vor kochvum e Gala House. Sa yevs mek orinak e yev urakhem vor yeka vorov hetev sovats gyugatsi artaytutyun chka. Gagiki tuna dzez var orinak planavorek dzer amarayin hangist yev arhasarak dzer artsakurtnere planavorek Lorva marzi agner gyugum Sanahinits heto hajort gyugn e mot 3 kilometr yev kani vor etkan tsanacheliutyun chuni hetevabar zbosashrjikneri mets hosk chka khayletsi shunchs ktrvets. Եկեք վայելեք դրախտը երկրի վրա եւ վայելեք այս աշխատասեր հրաշք հյուրընկալ ընտանիքի ներկայությունը եւ անցկացրեք 3-4-5 օր ակներ գյուղում։ Գնամ մի հատ Gagik ne verchnakan asi inchpes gtnel irents naev irents edgere nshi yev es khanov hrajesh tam yev Armine Mohaman nura Mi hatel no smoking gtegh kgptsnek Ha es patshtapes de jvere gitel vor tam ner hasta che Ha de lav bas dusen gal balkonum 3-4 hyveris et himaran klsen yerevi 8 hokov michem gisherva jam 3 loto en khavase Միջև գիշերվա 3 հավեսով էլի 1000 8-ով բլոտ չի լնում ճիշտ լոտոն հա չէ նաձի խաղացիկ բանը դու ասիկ լավ է զան կամպանիային տղամար սա բոլորով հավաքեցիկ ընտանիքներով էին մի հոյակապ մի հաջանի ժողովուրդ էին ես էլ որպեսի համսեվանից էին համարտաշատից էին սա խսեց հավաքվածը Գագիկ ջան որպեսի ես եզրափակեմ իմ ուղիղ եթերը եւ մենք շարունակենք մեր ճանապարհը մի հատ ովքեր չեն նայել խնդրում եմ ամենասկզբից նայենք Սևակ ջան բլոտի վրա մի ծիծաղի նա ծախողված փորձեր այդ Սյունիքումը լորիում պիտի գանք խաղանք ուրեմն ներկայացնենք դուք ո՞նց կպատմեք ո՞նց գտնի ձեզ զբոսաշրջիկը այսինքն մտելա համացանց ուզում ա այս ուղիղ եթերը նայելա եւ ուզում ա գա այստեղ ուրեմն Սպուտնիկով կա մեր հյուրատունը գրանցված եթե ցանկան Սպուտնիկով կարող են գալ ահա ուրեմն Արավերդուս 9 կիլոմետր ա Արավերդու հենց մոստից բարձանում ես Սարահարթ Սանային հետո ակնես շատ հյուրեր կան որ խոսքի գալիս են օրինակ մեր տեսաժամ վայրերը մանգալու գալիս են խոսքի Սանային Ոնակ հենց իմանակ սպրինտերով գալիս են ժողովուրդը։ Սպրինտերը զորով հետա գնում հաղպած ժողովուրդը, հենց այս հյուրատան դեմով գալիս են քայլարշավով գնում են հաղպատ։ Նույնը հաղպատից Սանահին։ Հենց քայլարշավի ճանապարհի վրա է, Ակնելյու Սանահինից 3 կիլոմետր ու քեսի կարքի է։ Շատ լավ, ովքեր որ սկզբից չեն նայել, կարող եք ուղիղ եթերը նայել սկզբից, մինչև 20 հոգի էստեղ կարող ենք տեղավորել, հետևաբար կարող եք գալ կոլեկտիվներով, դասարանով, խմբերով։ Եվ յուրաքանչյուրիդ համար գալա հյուրատանդրները բաց են։ Երևի այսքանը շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու։ Միչայլոց Ստելա ջան, ես մեր հյուրերին անձամբ ես անշարխտի եթե պետք է լինում քայլարշավ ուղեկցում եւ Սանային եւ Հաղպատ եւ Զառնի Պարնի եւ Կայանբերդ։ Ահա, տեսեք ինչքան մանգալու տեղեր կա, այնպես որ պլանավորեք։ Մեր բնության կրկնել են չէ, գիտեն չեմ աշուն ինչ չգնա տեղերը ունենք որ շատ։ Վերջ։ Ինձ կգրեք տեսնեմ ես եթերից հետո քանի հոգի եկավ հյուր։ Հուսամ կգաք եղավ անպայման իարքի Ստելա ջան։ Այսքանը շնորհակալ եմ որ մնացել եք գյուղում եւ զարգացնում եք գյուղական զբոսաշրջությունը եւ արև ձեզ։